Ձորդի ձեզ, ովքեր քիչ առաջ միացան մեզ, եկեղեցու անունով ողջունում ենք, բարի եք եկել Տիրոջ տունը, Աստուծո սրբազան խոսքը լսելու համար, իր խոսքը մեզ համար սփոփանքը սիրելիներ, մխիթարության խոսք, քաջալերանքի խոսք, կյանքի խոսքեր են Աստուծո խոսքերը, եկել ենք այսօր կյանքով լիանալու, առատանալու և Տիրոջ լույսով լուսավորվելու, ես ուզում եմ, որ ավելի խանդավառությամբ և ավելի հավատքով Եվ ավելի ուշադրությամբ ունկ ընդրենք Տիրոջը խոսքը։ Տեր Հիսուս Քրիստոսի առաքելության, նրա կատարած հրաշքների մասին պետք է լինի այսօրվա մեր նյութը։ Մենք գիտենք, որ Տիրոջ առաքելությունը, նրա աշխարհ գալու նպատակը, որը ուղեկցվում էր զարմանալի գործերով, հրաշքներով և նշաններով։ Եվ անշուշտ գլխավոր նպատակը Աստուքամքը
կատարելու համար։ Մեր մեզ բոլորիս համար իր անարատ կյանքը որպես փրկագին տվեց, զոհաբերեց Տերը։ Ուրեմն նշաններ եւ հրաշքներ, որոնք մարդկանց աչքի առաջ կատարվում էին, ինչպես հնում Աստված զարմանալի գործեր գործեց, նշաններ եւ հրաշքներ կատարեց, զարմանահրաշ գործեր գործեց։ Եվ որոնք հաստատում էին Տիրոջ զորավոր գործերը, նրա մեծությունը, նրա փառքը, նրա ներկայությունը։ Սաղմոսի մեջ կարդում ենք. «Փնտրեցեք Տիրոջը ու նրա զորությունը։ Նրա երեսը փնտրեցեք ամեն ժամանակ։ Հիշեցեք նրա արած զարմանալի գործերը, նրա հրաշքներն ու նրա բերանի դատաստանները»։ Եվ ավասիկ այսօրը եկել ենք հիշելու, մեծարելու, գնահատելու Տիրոջ մեծ գործերը։ Իսկ Երեմիա մարգարեն Երեմիայի 32-րդ գլուխ 20-21 համարներում այսպես գրեց Տիրոջ համար. Ասում է. «Դու, որ Եգիպտոսի երկրում եւ միջև այսօր Իսրայելում եւ մարդկության մեջ նշաններ ու հրաշքներ արեցի, եւ քեզ համար անուն վաստակեցիր, ինչպես այսօր, եւ նշաններով ու հրաշքներով, զորավոր ձեռքով ու մեկնած բազուկով եւ մեծ երկյուղով Իսրայելին քո ժողովրդին հանեցիր Եգիպտոսի երկրից»։ Ուրեմն նշաններով եւ հրաշքներով, զորավոր գործերով։ Եվ առ այսօր ոչ միայն անցյալում Եգիպտոսի մեջ կամ Իսրայելի պատմության ընթացքում, առ այսօր Աստված հրաշքներով, նշաններով ցույց է տալիս իր մեծությունը։ Ուստի բոլոր ժամանակներում Աստված իր հզոր գործերը հայտնեց, սկսված նույնիսկ ստեղծագործությունից միջև ժամանակների վաղճանը, զարմանահրաշ գործերով, նշաններով եւ հրաշքներով գործադրեց իր զորությունը։ Ուրեմն այսօր կրկին տեսնելու ենք Տիրոջ ձեռքով կատարված զարմանալի գործեր, նշաններ, հրաշքներ։ Հովանու ավետարանից պետք է լինի մեր տեքստը, նրա կատարած, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի կատարած երկրորդ հրաշքի մասին ենք խոսելու։ Առաջին հրաշքը հիշում եք որտեղ տեղի ունեցավ։ Կանա քաղաքում, Գալիլեայի։ Հիշում եք ինչ արեց Տեր Հիսուսը։ Ջուրը գինու վերածեց։ Երկրորդի մասին պետք է խոսենք այսօր։ Ուրեմն, եթե ունեք Աստվածաշունչեր, ձեր Սուրբ Գիրքերը բացեք, Հովանու ավետարան 4-րդ գլուխը։ Պիտի ընթերցեմ Հովանու 4-րդ գլխից 43-ից 54-րդ համարներ։ Հովանու 4 43 համարից մինչև 54-րդ համար ընթերցենք։ Եվ երկու օրից հետո այնտեղից ելավ ու Գալիլեա գնաց, քանի որ Հիսուսը ինքը վկայեց, թե մարգարեն իր գավառում պատիվ չունի։ Բայց երբ Գալիլեա եկավ, գալիլեացիներն ընդունեցին նրան, քանի որ տեսել էին այն բոլոր հրաշքները, որ նա արեց տոնի ժամանակ Երուսաղեմում, որովհետև իրենք էլ էին գնացել այդ տոնին։ Եվ Հիսուսը դարձյալ եկավ Գալիլեայի Կանա քաղաքը, որտեղ ջուրը գինի էր դարձրել, այնտեղ մի ազնվական մարդ կար, որի որդին Կափարնայումի մեջ հիվանդ էր։ Նա լսելով, թե Հիսուսը Հրեաստանից եկել է Գալիլեա, եկավ նրա մոտ եւ աղաչում էր, որ իջնի եւ իր որդուն բժշկի, քանի որ մահամերձ էր։ Հիսուսն էլ նրան ասաց. «Եթե նշաններ եւ հրաշքներ չտեսնեք, դուք չեք հավատա»։ Ազնվականը նրան ասաց. «Տեր, արի, քանի դեռ տղաս չի մեռել»։ Հիսուսը նրան ասաց. «Գնա, քո որդին կենդանի է»։ Եվ մարդը հավատաց այդ խոսքին, որ Հիսուսը նրան ասաց, եւ իր ճամփան գնաց։ Եվ մինչ նա իջնում էր, նրա ծառաները նրան դիմավորեցին եւ ավետիս տվեցին, ասելով. «Տղատ ողջ է»։ Ապա նա հարցաքննեց նրանց, թե որ ժամին է սկսել ապաքինվել, եւ ասացին նրան. «3-7-րդ ժամին տենդը թողեց նրան»։ Այն ժամանակ հայրը իմացավ, թե այդ նույն ժամին էր, որ Հիսուսը իրեն ասաց, «Քո որդին ապրում է»։ Եվ ինքը հավատաց եւ իր ամբողջ տունը։ Սա դարձյալ երկրորդ հրաշքն էր, որ Հիսուսն արեց, երբ Հրեաստանից Գալիլեա եկավ։ Ամեն։ Տերորդնի Սուրբ խոսքը. Առաջին հրաշքը կատարվեց Կանա քաղաքում, եւ ինչպես այս հրաշքն էլ նույնպես այդ նույն տարածաշրջանում Գալիլեայում եւ Կափարնայումի մեջ։ Մենք հիշում ենք առաջին հրաշքը, երբ հարսանիքի ժամանակ Տեր Հիսուս ինքը հրավիրված էր իր աշակերտների հետ, երբ ջուրը գինու վերածեց, ասել է, թե մահվան ջրերի մեջից կյանքը ի հայտ բերեց,
ինին, որ կյանքի խորհրդանիշը ունի։ Եվ գրված է Սամարիայում անցկացրած երկու օրերից հետո Տերը իր երեսը դեպի Գալիլեա դարձրեց, որտեղ ջուրը գինու էր վերածել, եւ ասաց Մարկարեն իր գավառում անուն չունի կամ պատիվ չունի։ Եվ շատ հավանաբար այս գավառ ասվածը Նազարեթն էր, որտեղ իր մանկությունն ու երիտասարդական տարիներն էր անցկացնել, իր քաղաքն էր։ Եվ հիմա Գալիլեայում նրան ընդունեցին, որովհետև տեսել էին այն բոլոր հրաշքները, որ նա արեց Երուսաղեմում տոնի ժամանակ, եւ նրա համբավը մենք գիտենք, որ տարածված էր ամբողջ Հրեաստանով։ Մեկ, եւ մարդիկ գալիս էին, որպեսզի տեսնեին նրան, որովհետև հավատացել էին, որ զարմանալի հրաշքներով եւ նշաններով է ուղղորդվում իր առաքելությունը։ Ռոմացին նամակի մեջ կարդում ենք, եւ եթե Հիսուսին մերելներից հարություն տվողի հոգին բնակվում է ձեր մեջ, ապա Քրիստոսին մերելներից հարություն տվողը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնի։ Դեր Հիսուսը կենթանացնողն է, իր հոգիով կենթանացնում է։ Եվ ինչպես կարդացինք այս տեքստի մեջ, գրված է, ուրեմն եղբայրներ, մարմնին չենք պարտական ըստ մարմնի ապրելու, որովհետև եթե ըստ մարմնավորապես ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, կապրենք, եւ ասում է, ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները։ Եվ այս համարները ինչու ընթերցեցի։ Առաքյալը հիշեցնում է մեզ կրկին անգամ, որ մարմինը մահկանացու է, մարմինը հիվանդանալու եւ մահանալու հատկություն ունի։ Սակայն մեր գրավականը, որպես հավատացյալներ, որպես ճշմարիտ քրիստոնյաներ, մենք ունենք այն գրավականը, որ Աստծո հոգին է մեզանում բնակվում, որ այն բարի գործ, այն փրկարար գործը, որ սկսեց մեր մեջ, իր ավարտին կարող է հասցնել։ Եվ նորից գրվածը վերադարձավ Կանա քաղաքը, եւ Կանա քաղաքում մեր երիտասարդ կար, ինչի մասին արդեն ընթերցեցինք, որ մահամերձ էր, կյանքի դառնալու, վերադառնալու հույս չկար, հայրը շատ էր վախեցած որդու համար, նա կարիք ուներ բժշկության։ Եվ Հովանու ավետարանում, սիրելիներ, հանդիպում ենք զարգացող դեպքերի իրադարձությունների հերթականության։ Եվ շատ կարևոր է մենք ուշադրությամբ նայենք, թե որը որից հետո է, ինչ հերթականության մասին է խոսքը։ Առաջին հերթին մարդուն պետք է մենք գիտենք, որ մարդը ի վերուս ծնունդը ստանա, փրկություն գտնի։ Եվ այդ մասին կարդում ենք Հովանու ավետարանի 3-րդ գլխում, որտեղ Հովանես Առաքյալը ներկայացնում է կամ նկարագրում է վերստին ծնունդը, որ Տեր Հիսուսը այդ օրը հանդիպեց Իսրայելի մեջ շատ անվանի ազնվական մի մարդու, որ վարդապետ էր Իսրայելի մեջ ու անունը Նիկոդեմոս էր, որ գիշերով եկավ Տեր Հիսուսի մոտ եւ նրա հետ կարեւոր զրույց ունեցավ։ Եվ Տերը նրան ասաց, որ մարդ միջև հոգուց եւ ջրից չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Այստեղ խոսքը գնաց վերստին ծնունդի մասին, այսինքն ամենաառաջնային անհրաժեշտությունը մարդկության համար դա վերստին ծնունդն է։ Երկրորդ հերթին տեսնում ենք Սամարացի կնոջ հետ հանդիպումը, այս սույն գլխում, այսինքն Հովանու ավետարանի 4-րդ գլխում։ Սամարացի կինը, որ ջրորի մոտ հանդիպում ունեցավ Տեր Հիսուսի հետ, կարծես այս կնոջ համար, այս տանջված եւ որոնումների մեջ գտնվող կնոջ համար Տեր Հիսուսը մի տումնավոր Սամարիայի միջով անցավ եւ այդ Սուքար կոչված քաղաքում ջրորի մոտ հանդիպեց նրա հետ։ Մենք գիտենք, որ պատմությունը ասում է այդպես, որ հրեաները եւ զտարյուն հրեաները սամարացիներին չէին սիրում, առնչություն չունեին նրանց հետ եւ նրանց շուներ էին համարում, կապ չէին հաստատում նրանց հետ, որովհետև պատմությունը ավելի վաղեմի դարերից է գալիս, Գերության շրջանից, Բաբելոնյան աքսորների ժամանակ, երբ որ սամարացիները խնամություն արեցին հեթանոսների հետ, նրանց սովորությունները որդեգրեցին, նրանց կրոնքը վերցրեցին, եւ այսպիսով զտարյուն հրեաները նրանց հետ առնչություն չէին ունենում եւ նրանց երկիրն էլ չէին մտնում։ Բայց այս կարծրատիպը, կարծես այս արգելքները մի կողմ դնելով Տեր Հիսուսը, այս կնոջ համար մի տումնավոր Սամարիայի միջով անցավ, եւ այս կինը կյանքի խոսքեր լսեց, մխիթարվեց եւ իր քաղաքացիներին էլ պատմեց Քրիստոսի մասին։ Ծամարացի կինը, ի տարբերություն Նիկոդեմոսի հետ, եթե համեմատական անցկացնենք, այս կինը տանջված եւ հոգնած կին էր, լքված դասակարգին էր պատկանում։ Եվ
իր տարիների ընթացքում երջանկություն չէր գտել, հագեցում չէր գտել, եւ իր կարիքը եւ պակասությունը փորձում էր լրացնել մարդկանց մեջ, ավելի ստույգ ամուսինների մեջ։ 6-րդ մարդու հետ էր ապրում, գրված է, բայց տակավին իր հագեցումը չուներ, բավարարված չէր, անբավարար վիճակի մեջ էր, փնտրտուքի մեջ էր, եւ այնտեղ հանդիպեց ճշմարիտին, Հիսուս Քրիստոսին։ Բայց Նիկոդեմոսը ազնվական մարդ էր, Նիկոդեմոսը վարդապետ էր Իսրայելի մեջ եւ մեծ համբավ ունեցող մեկն էր։ Ուրեմն երկրորդ դրվագի մասին ակնարկ անելով, Սամարացի կինն է, որը ցույց է տալիս մարդու անբավարար, մարդու սնանք վիճակը, եւ որտեղ կարող է միայն ինքը հագեցնել եւ լրացնել եւ բավարարել այս մեղավոր մարդուն, ինչպես այս կնոջը։ Ուրեմն երրորդ դրվագի մասին խոսելով, մեր տեքստի պետք է դառնանք, որ ազնվականի մահամերձ որդին է, ով կարիք ուներ բժշկության։ Ուրեմն առաջին հերթին վերստին ծննդյան փորձառությունը, երկրորդը բավարարման փորձառությունը, երրորդը բժշկության։ Նա ուներ բժշկության կարիք, ինչպես այսօր մենք բոլորը, սիրելիներ։ Բոլոր ժամանակներում այն մարդկանց կարիքն է ապաքինվել, բժշկվել տարատեսակ հիվանդություններից։ Կապառնայումի մեջ այս ազնվականը, որ հրեա մի մարդ էր եւ շատ հավանաբար, ինչպես տեքստի մեջ ընթերցեցինք, Հերովդեսի ծառայողներից էր, քանի որ լսել էր Հիսուսի մասին եւ եկել էր աղաչում էր նրան, որպեսզի Տերը իջնի իր տուն, իր հարկի տակ, իր մահամերձ որդուն բժշկություն պարգևի։ Մարդիկ հիվանդանում են, սիրելիներ, մարդիկ մահանում են։ Երեխան, երբ որ ծնվում է, մենք ուրախանում ենք, քանի որ աշխարի մեջ մի մարդ էլ ծնունդը ստացավ, ընտանիքի մեջ, օջախի մեջ մի լույս էլ վառվեց, եւ իրար աչկալուսակ ենք տալիս, քանի որ մարդ աշխարհ եկավ, երեխա ծնվեց, այդպես է։ Սակայն իրականում մարդու ծնվելով հանդերձ մարդը սկսում է մահանալ, մեծանալով, իր տարիները առնելով, իր կյանքի մայրամուտին է սկսում մոտենալ, եւ սա է բնության եւ մարդկության կարգը կամ օրենքը։ Մենք ոչինչ չենք կարող առնել, մենք մահվան դեմ չենք կարող կանգնել, մահվան հաղթողը միայն Քրիստոսն է, եւ մենք Քրիստոսի մեջ միայն ապահովությամբ կարող ենք լինել, բայց մահը անխուսափելի է բոլորիս համար։ Մենք որպես քրիստոնյա հավատացյալներ, սակայն ուրախ ենք, մեզի վախը մահը չի վախեցնում, մենք չենք սարսափում հիվանդություններից եւ մահվանից, բայց այն կարող է մեզ ինկճել։ Վերստին ծնված ճշմարիտ հավատացյալները ուրախ են, որ իրենց կյանքը Աստծո մեջ պահպանված է։ Մենք ուրախ ենք եւ վստահ ենք դրանում։ Մեր հույսը Աստված է, որ Քրիստոսով հավիտենական փրկություն ունենք։ Սակայն այդ ամենի հետ մեկտեղ մենք էլ կարիք ունենք բժշկության, ապաքինման, քանի որ մենք մարդիկս թույլ եւ տկար էակներ ենք, փխրուն ենք մենք։ Կարիք ունենք բժշկվելու տարբեր վիճակներից: հոգեկան բժշկության, մտային բժշկության, ֆիզիկական ապաքինման։ Մենք որովհետեւ փխրուն եւ խոցելի էակներ ենք, սիրելիներ։ Այստեղ տեսնում ենք, որ Կանա քաղաքը արժանացավ Տիրոջ անձնական այցելությամբ։ Սա մեծ պատիվ էր այս քաղաքացիների համար։ Տերը անձամբ ինքը այցելեց այս քաղաքը Գալիլայի մեջ, որպեսզի բժշկի։ Այսօր մենք էլ կարիք ունենք, մենք էլ թույլ եւ տկար եւ խոցելի էակներ ենք, մենք էլ հիվանդություններ ունենք։ Մեր զորությունը, մեր փրկությունը, մեր բժշկությունը Տիրոջից է, սա պետք է մենք լավ արձանագրենք։ Ուստի կարիք ունենք նրա այցելության, նրա հպման, նրա խոսքի, նրա բժշկության։ Սակայն ի տարբերություն Գալիլեացիների, մենք հավատում ենք Տիրոջը ոչ թե տեսնելով հրաշքները, նշանները, զարմանալի գործերը, որպեսի հավատանք նրան, այլ արդեն իսկ խոսքը նրա, նրա զորավոր կենթանի խոսքը մեզ բավարար է, սիրելիներ։ Նրա խոսքով ենք հավատում իրեն, հրաշքներն ու նշանները լավ են, սակայն առավել կարևոր է հավատալ պարզապես անխարդախ խոսքին, Աստծո սրբազան խոսքը, որովհետև Տեր Հիսուս Քրիստոս այդ խոսքի մարմնավորումն է, բանն Աստծո, որ սկզբից էր, որովհետև գրված է
Աստված վերջին ժամանակներում իր որդիով խոսեց մեզ հետ, իր խոսքը մեզի հայտնեց, և հիմա Տերը իր խոսքով է խոսում, ուրիշ միջոցները սիրելիներ, խապկանք են և խապուսիկ են, նշաններն ու հրաշքները երբեմն կարող են խապուսիկ լինել, եթե նույնիսկ երկնքից լուսավոր հրեշտակ էլ հայտնվի պատգամտա, բայց ուրիշ ավետարան քարոզի չհավատակ գրում է Պողոս Առաքյալը, սա հակառակորդից է։ Տեր Իսուսը նախապես զգուշացրել է, որ լինելու են սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ և նշաններ և հրաշքներ ցույց կտան, որ եթե հնարավոր է ընտրյալներն էլ մոլորեցնեն, իհարկե սա վերաբերում է ավելի վերջին ժամանակներին, բայց մենք էլ վերջին ժամանակներում ենք ապրում, Մատթեոս 24-րդ գլուխ 24 համարի մեջ ենք տեսնում, որովհետև սատանան նույնպես սուտ հրաշքներ է գործում, Սատանան նույնպես սուտ նշաններ է ցույց տալիս, զարմանահրաշ գործեր է գործում, որպեսզի մոլորեցնի, շփոթեցնի։ Միշտ հիշեք, սիրելիներ, Սատանան միշտ կեղծում է, իրականը կա, կեղծիկն է հերամցնում, և մարդիկ շփոթվում են շատ հաճախ, ճշմարիտ խոսքը կա, նմանեցնում է, բայց ինքը ճշմարտության մեջ չի։ Շատ կարևոր է, որ մենք որպես կարծես թե ֆիլտր, հավաստի աղբյուր Աստվածաշունչը օգտագործենք։ Սա է մեր ուղեցույցը, մեր լուսավոր ճանապարհը, հարթողը, ճշմարտության խոսքը։ Այս ազնվականը հավատացել էր, որ Տեր Իսուսը կարող է բժշկել, և ասաց, գնա քո որդին կենթանի է, Տեր ասաց, գնա քո որդին կենթանի է։ Ազնվական մարդը հավատաց Տեր Իսուսին, Տեր Իսուսը ֆիզիկապես իր առջև կանգնած էր, ասաց, քո որդին կենթանի է, գնա քո ճանապարհով, բայց ինչ հիանալի զգացում էր սա, ինչ կարևոր առանձնաշնոր էր սա, ինքը Աստծո առաջ կանգնած էր այս մարդը, եկել էր Աստծուց խնդրելու և ստացավ, ինչպես ստացավ, խոսքի զորությամբ, ասաց, գնա քո որդին կենթանի է, մահամերձը և արդեն մեռածը ողջացավ, տենդը թողեց նրան, որ բռնել էր և չարչարում էր, թողեց նրան, որովհետև տիրոջ խոսքի մեջ զորություն կա, տիրոջ խոսքի մեջ իշխանություն կա։ Ասաց Տեր, արի քանի դեռ չի մեռել տղաս, նախ Տերը ասաց, միջև հրաշքներ չտեսնեք, նշաններ չտեսնեք, դուք հրեաները և առասակ Գալիլեայի ժողովուրդ այդպիսին եք, միջև չտեսնեք, չեք հավատա։ Ասաց Տեր, մենակ արի էլի, գիտենք այդ ամենը, մենակ արի, ես այդ մարդկանցից չեմ կարծես, ես հավատում եմ քեզ, հավատացած եմ, միայն արի, մինչ դու խոսում ես կարող եմ տղան մեռնի։ Եվ Տերը հասկանալով նրա միտքը, նրա սիրտը, նրա տրամադրությունը, որովհետև Տերը մեր սիրտը, մեր տրամադրությունը լավ գիտի, մեր հոգեբանությունը լավ կարդում է, քաջատեղյակ է մեր մասին, որովհետև ինքը սրտերը քննող Աստված է, գիտի ինչ ենք մենք մտածում, ինչ ենք խորում իր մասին, և առասարակ, ինչ կա մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ, ինքը հստակ գիտի, իր առաջ ամեն բան հայտնի և թափանցիկ է։ Ասաց, գնա քո որդին կենթանի է, սա էր պետք նրան, և մարդը ոչինչ չխոսեց, վերադարձավ իր տուն և իր տղուն ողջ և առողջ գտավ։ Սիրելիներ, խնդրեցեք և պիտի տրվի ձեզ, դուրը բախեք և պիտի բացվի ձեր առջև, խնդրեցեք տիրոջը, որ նա այցելի ձեզ բժշկության համար, մեռած վիճակի դեպի կյանքի դառնալու համար, ասացեք, Տեր, արի խնդրում եմ, Տեր ողորմիր, արի մեր երկիրը, արի մեր բնակավայրը, արի մեր քաղաքը, արի մեր եկեղեցին, արի մեր տունը, արի իմ սրտիս մեջ, ես քո կարիքն ունեմ, արի, որովհետև մենք մեռնում ենք առանց քեզ, առանց քեզ մենք մեռած ենք և մահամերձ ենք, դերևս ապրում ես, բայց մեռած ես, այսօր շատերն են ապրում, գործում, խոսում, աշխատում, սովորեցնում, պայքարում, ուրախանում կամ տրտմում, բայց մեռած են։ Եզեկելի մարգարության մեջ կարդում ենք, Եզեկելի 16:6, Աստված մարգարի միջոցով խոսում է, որ դուք մեռած եք, ձեզի ուշադրություն դարձնող չկար, դաշտի մեջ նետված եք ձեր արունի մեջ, և ոչ մեկ ձեզ բանի տեղ չեր դնում, և ահավասիկ ես ձեր կողքով անցա, ես քո կողքովը տանցագրված է, և երբ քո կողքով անցա, քեզ քո արյան մեջ թավալվելիս տեսա, այսինքն մեղքի մեջ մեռած տեսա, և երբ արյանդ մեջ էիր, քեզ ապրիր ասացի, խոսք,
զորավոր խոսք, ասացի ապրիր, եւ հիրավի քո արյան մեջ քեզ ապրիր ասացի, եւ կենթանացար, եւ մաքրեցի, լվացի, սրբեցի, յուղով ոծեցի, եւ այլն կարող ենք շարունակության մեջ կարդալ, ասել է, թե Աստված էլ մեր կողքով անցավ, մեր տան մեջով անցավ, ինչ որ մեկը մեզի վկայեց, եւ մենք էլ ապրեցինք, Աստծո խոսքը մեզի ապրեցրեց, սիրելիներ, Աստծո խոսքը ապրեցնող խոսք է, ուրեմն մարդկությունը կարիք ունի ի վերուս ծնունդի, մենք առաջին դրվագի մեջ այդ համեմատականը տեսանք, որովհետև մարդկությունը կարիք ունի հագեցման եւ բավարարման, ինչպես Սամարացի կինը, որովհետև մարդկությունը կարիք ունի բժշկության, որպեսզի չմեռնենք. Երեմիա մարգարեն աղերսում է տիրոջը ասելով. «Բժշկիր ինձ, ով դեր, եւ ես կբժշկվեմ. Փրկիր ինձ, ով դեր, եւ ես կփրկվեմ»։ Եվ դու ես իմ պարծանքը, Երեմիայի 17-րդ գլուխ 14-րդ համար։ Օվսե մարգարեն էլ գրում է. «Եկեք վերադառնանք դեպի Տերը, քանզի նա պատարոտեց, նա էլ կբժշկի մեզ, նա հարվածեց, նա էլ կվիրակապի մեզ»։ Օվսե 6:1։ Նայեցեք, երբ որ ազնվական մարդը որդու համար աղաչում էր տիրոջը, որ իր տունգը իր հարկի տակ իջնի, իհարկե նա հավատում էր, որ Տերը կարող է բժշկել նրան, սակայն երբ Հիսուս խոսեց ասելով «գնա, քո որդին կենդանի է», նա անշուշտ հավատալով, վստահելով այդ խոսքին վերադարձավ իր տուն. Երբ որ ծարաները դիմավորեցին, ասեցին «քո որդին կենդանացած է, ողջ է արդեն»։ Եվ նա հետաքրքրվեց իր ծառաներից, թե որ ժամին է ապաքինվել որդին։ Եվ նրանք ասացին 7-րդ ժամին։ Եվ ազնվական մարդը հասկացավ, որ այդ նույն ժամին էր, նույն վարգյանին էր, ստուգեց, որ Տերը նրան ասաց, «քո որդին կենդանի է»։ Դուք երևակայեցեք, ինչ հստակություն, ինչ վարգյանական փրկություն։ Չասես գնա, մեկ օրից կգաս, վերևս, այսօր չենք աշխատում, փակ է, այսօր տենց նույնիսկ հոգևոր ծառայություններ կան, չէ, եկեղեցիներ, ժողովատեղեր, այս ինչ օրն է, այսին ժամին եթե գաք, կբժշկվեք, եթե չեք գա, չեք բժշկվի, եթե գնաս կիրակի օրը, պետք է ասեն, մյուս շաբաթ պետք է գաս, այսօր այդ ծառայությունը չունենք, Տեր Հիսուսը տեղում վրա բժշկեց, խոսքը ասաց, զորավոր խոսքը, և հիվանդը այնտեղ առողջացավ, մեռածը այնտեղ կենդանացավ։ Այսօր էլ այդ նույն խոսքը իզորու է մեզի բժշկելու, կենթանացնելու, ոտքի կանգնեցնելու, որովհետև խոսքով ենք հավատացել նրան, խոսքով էլ կարող ենք ապաքինվել, որովհետև նրա խոսքերը հոգի և կյանք են, անժամանակ են, ճշմարիտ են, հստակ են, անմիջապես կենթանացավ, չսպասեց, սպասեցնել չտվեց, անմիջապես կենթանացավ։ Հիշում եք արյունատեսությամբ հիվանդային կինը, որ ասեց, միայն նրա քաղանցքին կպնեմ այդ խառնակ ժողովրդի մեջ, ամբոխի մեջ, երբ որ դիպավ հավատքով, հիվանդությունը տեղում վրա դադարեց և ապաքինվեց, և Տեր Հիսուսը իմացավ, որ իրանից զորություն դուրս եկավ, սպասեցնել չտվեց։ Նա կարող է հրամայել և խոսքով սաստել հիվանդությանը, և տենդը կթողնի, հիվանդությունը կթողնի, կհեռանա, կարող է խոսքով ապրեցնել մահամերձին և կենթանացնել մեռածին։ Երբեք մի ջանացեք, սիրելիներ, այլ միջոցներ փնտրել, տիրոջ խոսքը հավաստի է, հավատացեք խոսքին, որովհետև առանց խոսքի հավատք չկա, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, հավատացյալ առանց խոսքի հավատացյալ չի կարող կոչվել։ Երազներ, տեսիքներ, որոնք շատ հաճախ հավատացյալների մեջ միջոց են, որպեսի հայտնություններ ստանան, բժշկություններ գտնեն, կամ մարդկանց սին երևակայական մարգարությունները լսել, այլ ավետարանին հուսացեք, մեր ձեռքերում ունենք այս հավաստի խոսքը, Աստվածաշունչ Մատթյանը, այս մարգարյական խոսքը, որը կնքված է, ավելցնելու, պակասցնելու հարկ չկա և իրավունք էլ չունենք։ Պետրոս Առաքյալը շատ հստակ ասաց, 2 Պետրոսի առաջին գլուխ 19 համարում, 2 Պետրոս 1:19, որ ավելի արժանահավատ է այս խոսքը և լավ կանեք դրան անսակ, որպես լույս տվող մի ճրագի, արժանահավատ խոսքը Աստծո խոսքն է, և լավ կանեք, որ լսեք այն,
Ուրեմն կատարվածը զարմանալի մի բան էր, հրաշք տեղի ունեցավ, նշան էր այն բանի, որ Աստծո թագավորությունը վրա է հասել, ուրեմն պետք է հավատալ այն խոսքերին, որոնք տիրոջ բերանից են դուրս գալիս։ Տեր Հիսուսն էլ հիշում եք անօրենին, երբ որ պատասխանեց անապատային փորձության շրջանում, Աստծո խոսքից, օրենքի խոսքից մեջ բերեց ասելու, մարդ ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերանից է դուրս գալիս, Մատթեոս 4-րդ գլուխ 4-րդ համար։ Մենք պետք է շատ աղոթենք, մենք պետք է խնդրենք Տիրոջը մեր հարազատների համար, մեր ընտանիքի անդամների համար, սիրելիների համար եւ միաժամանակ ովքեր որ անապաշխար են, թանկագին են, բայց դեռ Տիրոջը չունեն իրենց սրտերի մեջ, նրանց հոգիների փրկության համար, որպեսզի Տերը բժշկի նրանց։ Այո, նրանք կենթանի են, ողջ են, բայց բժշկության կարիք ունեն։ Ապրում են, բայց փրկության կարիք ունեն։ Շատերը կիսամեռ են, մահամերձ են, որովհետև կյանքը դեռ իրենց ներսում չի։ Աստծո հոգին դեռ իրենց մեջ չի, եւ այդպիսիները հոգեորապես մեռած են։ Քայլում են, ապրում են, բայց մեռած կյանքով։ Եվ ինչպես նշեցի, սա երրորդ հրաշքն էր, որ երկրորդ հրաշքն էր, որ Տերը կատարեց Հրեաստանի Գալիլեայում։ Երկրորդ հրաշագործությունը Տիրոջ։ Գիտեք, սիրելիներ, ամենամեծ հրաշքը, եթե ուզում եք դուք տեսնեք այսօր մեր օրերում, հոգիների փրկությունն է։ Մարդկանց նայեցեք, նրանց փոխված կյանքերը զարմանալի են եւ հրաշալի են մեզ համար։ Հրաշք եք ուզում տեսնել։ Մարդը մի ժամանակ մեռած գործերի մեջ էր եւ դժոխքի ճանապարհը բռնած քայլում էր, կորուստ էր գնում եւ հանկարծ փոխվեց, դեպի Աստված դարձավ, անօրեն կյանքից սրբության կյանքի դարձավ, ապաշխարեց, Աստված նրան նոր կյանք պարգևեց։ Հրաշք եք ուզում տեսնել այդ մարդկանց կյանքերին հետևեցեք, սա է հրաշքը, որ մարդը մի ժամանակ Աստուն հայոյող էր, ապականող խոսքեր էր արտաբերում, այսինքն մեղավոր եւ անօրեն կյանքով էր ապրում եւ հանկարծ փոխվեց իր կյանքի ընթացքը, քայլվածքը փոխվեց, խոսակցությունը փոխվեց, մահից դեպի կյանքի անցավ, խավարից դեպի Քրիստոսի լույսին անցավ, սա է հրաշքը, եթե հրաշք եք ուզում տեսնել։ Փոխված, վերածնված մարդկանց կյանքերին նա իր, որը նշանակում է, որ Աստված կենթանի է, եւ փոխված կյանքի վկայությունները մարդկանց դեպի Քրիստոսին են առաջնորդում։ Ես էլ այդպես եղա, տեսա, որ մարդը մեղավոր եւ անօրեն մեկն էր, բայց հանկարծ փոխվեց։ Ես իր փոխված կյանքի վկայությունը տեսնելով իմ կյանքի մեջ փոփոխություն է զգացի։ Ես որոշեցի, որ Աստված այս մարդու մեջ այս փոփոխությունը բերեց, ուրեմն իմ կյանքի մեջ էլ կարող է Աստված փոփոխություն բերել։ Եվ այդ մարդուն վկայողը Լութեր եղբայրն էր, որի միջոցով էլ հերթականությամբ ինձի հասավ այդ վկայությունը, իմ ազգականի միջոցով, որին վկայել էր մեր սիրելի Լութեր եղբայրը 25 տարիներ առաջ։ Սիրելներ, Աստված մարդու միջոցով, իր զավակների միջոցով փառավորվում է եւ ինքը ուզում է, որպեսի մարդիկ դարձի գան եւ մարդիկ պատմեն Աստծո հրաշալիքները։ Որովհետեւ մենք մեր սիրելի գործը, Աստծո հրաշալիքները, զարմանալի գործերը պատմելը պիտի լինի։ Մարգարեն գրում է, որ ես ուրախանում եմ, սիրտս հրճվում է, երբ որ իր զարմանալի գործերի մասին եմ պատմում։ Պատմեցեք Աստծո զարմանալի գործերի մասին, որովհետեւ նրա խոսքը փոխեց իմ կյանքը, նրա խոսքը բժշկեց ինձ, նրա խոսքով մենք հավատացինք, մահից կյանքի անցանք, հավատքով, եւ հավատքն էլ Աստծո խոսքի հիմքում է դրված։ Աստծո խոսք, որը մեր ձեռքերում ունենք, որը լույս է սփռում մեր խավարած մտքերի վրա, մեր հոգիների վրա, որը ուղում է մեր սխալ ճամփաներից եւ շտկում է եւ առաջնորդում եւ ասում է, սա է ճանապարհը, այս ճանապարհով քայլիր, որը ապրեցնում է մեզ եւ կյանք է տալիս մեզ։ Թող Տերը օրհնի իր սրբազան խոսքը եւ թող Տերը օրհնի ձեզ յուրաքանչյուրից, սիրելիներ։